Adjustment layer-ների հաջորդ բաժինը գունային կարգավորումներն են։ Այստեղ առաջի հերթին ունենք Vibrance։ Որպեսզի ավելի լավ պատկերացնենք, թե ինչպես է աշխատում Vibrance-ը, երևի թե այս նկարի վրա ավելի լավ կաշխատի։ Vibrance-ի մեջ կա երկու սանդղակ, մեկը կոչվում է Vibrance, մյուսը Saturation։ Saturation-ը հագեցվածությունն էր, որը ավելի շատ, ինչպես տեսնեք, աշխատում է տաք գույների հետ, այսինքն կարմիրներ, օխրաներ, դեղիններ, սրանց վրա է ավելի շատ ազդեցություն ունենում, քան երկնքի։ Դրան հակառակ Vibrance-ը ավելի շատ ազդում է սառը տոների վրա, քան տաք տոների վրա։ Նենց որ յուրաքանչյուր նկարի վրա կարող եք երկուսն էլ փորձել կարգավորել։ Հաջորդը կոչվում է Hue Saturation։ Սրանով մենք կարողանում ենք փոխել ընդհանուր երանգներ, որը բնականաբար մեզ չի գոհացնի։ Ներքևում ունենք Colorize գալչկա, որ միացնելով ընդհանուր նկարն է ինչ որ տոնի մեջ դառնում, ու այս սանդղակներով արդեն saturation-ի գույնի հագեցվածությունն ենք տալիս։